Իրապես շատ կարևոր նախագիծ են քննարկում եւ իրապես բազմաթիվ դրական ոլորտներ կան կարգավորվող նախագծում եւ սկսած միջբուհական ազատությունից կրեդիտային համակարգերով աշխատելու ֆինանսավորման ձևի փոփոխությունից, որը արդեն գումարը գնալու է ուսանողին եւ ոչ թե բուհերին։ Մենք ստեղծում ենք մրցակցային պայմաններ, դրանով իսկ կարևորելով, որ բուհերը մրցակցելով բերեն ավելի լավ կրթական որակ եւ կրթական ծրագրեր։ Բայց այստեղ կարևոր է, որ այդ մրցակցային պայմանները լինեն հավասար բոլորի համար, եւ եթե մենք որևէ բուհ առանձնացնում ենք նրա համար ստեղծելով առանձնակի պայմաններ, մենք խաթարում ենք այս ողջ մրցակցային պայմանները եւ ստեղծում ենք պայմաններ, որ նույն այդ ուսանողները հոսքը գնալու է դեպի մի տեղ, որովհետև այնտեղ այլ ֆինանսական աղբյուրներից լինելու են այլ ծրագրեր, այլ մոտեցումներ, այլ հնարավորություններ, որից զրկված են լինելու այլ բուհերը, թեև բոլորը պետական բուհեր են, բոլորը հիմնադրված են Հայաստանի Հանրապետության կողմից որպես պետություն։ Այստեղ կարևորում եմ այս դրույթի վերանայումը, որպեսզի հավասար մրցակցային պայմաններ լինեն։ Իրավունքների մասին մենք պետք է հասկանանք, որ կարևոր է իրավունքները չլինեն թվացյալ։ Երբ սահմանադրությունում ասում ենք, ասվում է, որ բուհը պետք է ունենա ինքնակառավարման մեխանիզմներ, կարևոր է, որ դրանք լինեն իրապես գործող մեխանիզմներ։ Եվ եթե մենք բուհի ընդունելության կարգը դնում ենք, որ պիտի սահմանի կառավարությունը, ավարտական ատեստավորման կարգը պիտի սահմանի կառավարությունը, ինքնակառավարման համակարգում մեծամասամբ որոշիչ դեր պիտի ունենա կառավարությունը, միգուցե ուղղակի չխափենք ինքներս մեզ եւ հանրությանը եւ ասենք, որ բուհ ունենալու է ինքնակառավարում, այլ միանգամից փոխենք համապատասխան դրույթները եւ ասենք, բուհի ռեկտորը նշանակվելու է կառավարության կողմից, անելու է այն, ինչ ասի կառավարությունը։ Ծրագրերի հետ կապված շատ կարևոր է կրկին այդ երաստիճան համակարգը, միջազգային ստանդարտներին համապատասխանությունը, բայց այստեղ մի բան կարծես թե բաց է թողված կիրառական մասնագիտությունների հետ կապված, որովհետև օրինակ, հա, որոշ մասնագիտությունների դեպքում որպես ավարտական աշխատանք կարելի է դիտարկել ոչ թե կոնկրետ ատեստավորման ինչ-որ process, այլ դա կարող է լինել որևէ արտադրանք, որևէ product, դա լինի ծրագիր, դա լինի, չգիտեմ, ֆիլմ, դա լինի բեմադրություն եւ այլն, եւ կարևոր կլիներ, որ մենք ակադեմիական եւ կիրառական ուղղությունները առանձնացնենք միմյանցից եւ հնարավորություն տայինք բուհերին սահմանելու, որ գոնե կիրառական ոլորտներում ատեստավորմանը կարող է փոխարինել նման ինչ-որ կոնկրետ ծրագիր։ Հատկապես ինժեներական ոլորտում դա կարող է լուրջ խթան լինել եւ դրա մոդելը մենք ունենք տարբեր դպրոցական ծրագրերում արդեն իսկ փորձարկված, որը շատ լուրջ արդյունքներ է տալիս եւ նաեւ հենց կրթության որակը բարձրացնելու հետ կապված։ Ուսխորհորդներին շատ համահրական վերաբերմունք ես նկատեցի, գիտեք, մի գուցե դրանք ժամանակին եղել են քաղաքականացված, մի գուցե չէ, հաստատ դրանք ժամանակին եղել են քաղաքականացված, ծառայեցվել են քաղաքական շահերին, բայց դա չի նշանակում, որ մենք պիտի երևույթից առհասարակ վերանանք եւ փորձենք վերացնել։ Բուհերի կառավարման մեջ շատ անտեսված է ուսխորհորդների եւ ուսանողների դերը։ Ես կխնդրեի սրան նորից անդրադարձ կատարենք, հասկանալու համար մենք ինչ ենք բաց թողում, որովհետև կարծեմ հիմնվա կարգավորումներով 25% մասնակցություն ունեն ուսխորհորդները բուհի ինքնակառավարմանը եւ հիմա որևէ նմանատիպ սահմանում չկա։ Գումարած ուսխորհորդների կանոնադրությունը պիտի ակադեմիական խորհուրդը սահմանի, որը արդեն ուսխորհորդների ազատության վրա է լրջագույն խնդիրներ ստեղծում։ Զեղչային համակարգերի մասին մի փոքր կուզեի անդրադառնալ։ Նայեք, մենք ունենք տարբեր առաջնահերթություններ, հատկապես պատերազմից հետո, եւ հիմա պրակտիկ կիրառվում է նաեւ, որ մարտական գործողություններին մասնակցած կամ զինծառայություն անցած քաղաքացիների համար որոշակի զեղչային համակարգեր են կիրառվում։ Մենք իհարկե զեղչային համակարգից անցնում ենք կրթաթոշակի համակարգի, բայց լավ կլիներ նաեւ օրենքում ֆիքսենք, որ այն քաղաքացիները, որոնք մասնակցել են ռազմական մարտական գործողություններին կամ պետության համար առաջնահերթ հանդիսացող process-ներին, նրանց համար մենք կարողանայինք հենց օրենքի մակարդակով ֆիքսել կանխատեսելի արտոնություններ, որովհետև մենք նաև
այդ խնդիրները հիմա ունենք լուծելու, մենք խնդիր ունենք բանակը եւ զինծառայությունը դարձնելու ավելի գրավիչ եւ ավելի ցանկալի քաղաքացիների համար։ Կարևոր կլիներ նաեւ բանակի ժամանակահատվածը 2 տարվա հնարավոր լինել որևէ կերպ ինտեգրել կրթական process-ներին։ Այս մասին ես մի նախագիծ ունեմ, որը շուտով երևի կդրվի շրջանառության մեջ, բայց կարծում եմ նաեւ սույն նախագծի շրջանակներում կարելի է թեման քննարկել, նկատի ունենալ, որպեսզի նույն չգիտեմ հերրակա կամ այդ որևէ այլ տարբերակով մենք կարողանանք բանակը օգտագործել քաղաքացիներին ավելի ուսյալ, ավելին դարձած բանակից վերադառնալու համար եւ դադարեն քաղաքացիները բանակի 2 տարին դիտել որպես կյանքից վատնված ժամանակ։ Շնորհակալ եմ։ Հույս ունեմ առաջինից երկրորդ ընթերցում փոփոխությունների կընթարկվի նախագիծը եւ նաեւ մի խնդրանք ունեմ, որպեսզի նախագծերը ժամանակին հրապարակայնացվեն, որպեսզի կարողանանք պատշաճ դրանք ուսումնասիրել, դրանք լինեն նորմալ ֆորմատով, որով որպեսզի առնվազն որոնման ֆունկցիան աշխատի այդ փաստաթղթերում, որովհետեւ շատ բարդ է եղած փաստաթղթի հետ աշխատելը, ու նաև պարոն նախարար, հույս ունեմ մյուս քննարկմանը դուք այդքան չեք բացակայի դահլիճից, որովհետև մեր ելույթների մեծ մասը ուղղված են ձեզ եւ պահանջում են որոշակի պարզաբանումներ, բայց դուք մեր ելույթների մի մասը առնվազն բաց թողեցիք չլինելով դահլիճում, հուսով եմ շատ կարևոր գործերով եք զբաղված, շնորհակալ եմ։